Հարգելի հայրենակիցներ, ԶԼՄ-ների ներկայացուցիչներ, ողջունում եմ։ Երեկվա ասուլիսս բավականին ցավագին ընդունվեց, իսկ ցավագին ընդունվեց, որովհետև լուրջ հիմնավոր տեղեկատվություն ներկայացվեց, բացառությամբ մեկ դեպքի, ինչի հետ կապված ներողամտություն եմ հայցում։ Իմ գործունեության ընթացքում երբեք չեն հանդիպել փաստական տվյալների սխալ ներկայացում, եւ սա ընդամենը պայմանավորված էր նրանով, որ մի քանի ֆայլ էր համակարգչում առկա, որոնք բոլորը ձևավորվել են կրկին հիմնավոր նախնական տվյալների հիմքով, այնուհետև շտկվել են դրանցից նախնական տարբերակներ։ Հիմա կներկայացնեմ հենց այս պահի առկա վերջնական արձանագրության տարբերությունները թվերի, հենց նույն քաղաքացիական պայմանագրի վերաբերյալ, եւ կսկսեմ հրապարակել փաստեր, տեսանյութեր, որոնք լուրջ ընտրախախտումներ են ենթադրում եւ իրենցից ներկայացնում, եւ կոչ եմ անում այն բոլոր մարդկանց, ովքեր ինձ թիրախավորեցին, վիրավորեցին, իրենց սրտացավությունը խախտումների հետ կապված արտահայտեցին, հետևողականորեն այս բոլոր տվյալների հետքերով գնան այդ եւ իրենց հանցագործությունների մասին հաղորդումները, խնդրեմ, բազմաթիվ հիմքերով, որոնք ես հիմա ձեզ կտամ, ներկայացնել իրավապահ մարմիններ եւ պահանջել արդար, օբյեկտիվ եւ լրիվ քննություն։